Մեր առաջիկա անելիքները շատ են եւ չափազանց կարեւոր համապետական ընտրություններին մեր քաղաքացիների ազատ կամ արտահայտման իրավունքն ապահովելու հարցում։ Մենք վստահ հայլերով պետք է շարունակենք առավելագույն ջանք դնել, որպեսզի հանրապետության ողջ տարածքում նվազագույնի հասցվի պետության հիմքերը խարխլող ընտրական բնույթի հանցագործությունները, ապահովելով դրանց բացահայտման բարձր ցուցանիշ։ Այդ նպատակով անհրաժեշտ է հետագա աշխատանքներում հաշվի առնել հետևյալը։ Ընտրական բնույթի հանցագործությունների բացահայտմանը զուգահեռ չափազանց կարևոր է ողջամիտ ժամկետներում գործերի քննության օրենսդրական պահանջի պատշաճ ապահովումը։ Մենք պետք է շարունակենք նույն ջանասիրությամբ եւ ինտենսիվությամբ ավարտել նախաձեռնված քերական վարույթները։ Այդ վարույթների ավարտը հնարավորություն կտա հանրությանը հրապարակային դատալսումների միջոցով ծանոթանալու քերական վարույթներով ձեռք բերված ապացույցներին, այդ թվում գաղտնի միջոցառումների արդյունքում ստացված տվյալներին։ Երկրորդ, մեր օպերատիվ հետախուզական ստորաբաժանումները շարունակում են ամենօրյա ռեժիմով նախաքննական մարմնին փոխանցել իրենց կատարած օպերատիվ հետախուզական լայնածավալ միջոցառումների արդյունքները։ Այդ բացահայտումների թիվը ոչ թե առաջիկայում նվազելու է, այլ նոր թափ է ստանալու, ինչը նախաքննական ստորաբաժանումների համար պահանջում է ուժերի լրացուցիչ վերաբաշխում եւ կերլարում։ Բացի այդ, գաղտնիք չէ, որ մենք ունենք բազմաթիվ քերական վարույթներ, որոնցով միջ այս պահը չենք գնացել բացահայտ գործողությունների։ Այսինքն, այդ վարույթների գոյության մասին դրանում ներգրավված անձինք մինչ այս պահը որևէ տեղեկություն չունեն, ինքնավստահություն ունենալով, որ կարողացել են խուսափել եւ չհայտնվել իրավապահ մարմինների տեսակաշտում։ Հետևաբար այս կապակցությամբ եւս պետք է պատշաճ կերպով պլանավորենք մեր առաջիկա գործողությունները, այդ թվում սպասվելիք քերական հետապնդումները եւ ձեռբակալությունների հաջորդականությունը։ Երրորդ, ներկա պահին մեր օպերատիվ ստորաբաժանումները շարունակում են տարբեր անձանց մասով ամենօրյա ռեժիմով իրականացնել օպերատիվ հետախուզական լայնածավալ միջոցառումներ, որոնք դեռևս ընթացքի մեջ են։ Դրանց հիմնական նպատակը հանցավոր շղթաների եւ կիրառվող մեխանիզմների ոչ թե հատվածական, այլ ամբողջական բացահայտումն է։ Մենք արդեն իսկ տեսել եւ բացահայտել ենք ընտրակաշառքի տրամադրման տարբեր սխեմաներ, որոնք հանրայնացվել են։ Նման դեպքերի բացահայտումից եւ հանրայնացումից հետո հանցավոր խմբերի կողմից մշակվել են նոր մեխանիզմներ, քողարկման նոր եղանակներ, որոնք սակայն չեն կարող դուրս մնալ մեր տեսադաշտից։ Ավելին, առաջիկայում մենք ունենալու ենք նոր աղմկահարույց բացահայտումներ, այդ թվում այնպիսի հանցավոր սխեմաների մասով, որոնցում իրենց ակտիվ մասնակցություն են ունեցել նաև բարձրաստիճան նախկին պաշտոնյաներ։ Հետևաբար, այս հանցավոր գործընթացի մաս կազմող շրջանակներին կարող է թվալ, որ եթե մինչ այս պահը չեն կանչվել պատասխանատվության, ուրեմն կարողացել են դուրս մնալ հակակոռուպցիոն կոմիտեի ուշադրությունից։ Դա բնավ այդպես չէ, քանի որ մենք ամբողջությամբ տիրապետում ենք օպերատիվ իրավիճակին եւ շատ դեպքերում անապահ ձերբակալությունների չգնալու պատճառը այն է, որ հնարավորություն ունենանք ամբողջությամբ բացահայտել հանցավոր մեխանիզմները եւ դրանցում ներգրավված անձանց ամբողջական շրջանակը։ Իրավական արձագանքը լինելու է անխուսափելի, թե ընտրություններից առաջ ընկած ժամանակահատվածում, թե ընտրությունների օրը եւ թե դրանից հետո։ Ես ուրախությամբ եմ նշում, որ հակակոռուպցիոն կոմիտեն այսօր համալրված է այնպիսի մարդկային ներուժով եւ նորագույն տեխնոլոգիաներով, որոնք իրական հնարավորություն են տալիս ապահովելու նույնիսկ առաջին հայացքից բարդ եւ մանրակրկիտ պլանավորված ու քողարկված հանցագործությունների բացահայտումը։ Մեր հորդորն է Հայաստանում եւ արտերկրում բնակվող մեր սիրելի քաղաքացիներին, որ չտրվեն որևէ ապօրինի ազդեցության, չներքաշվեն ընտրական գործընթացների հետ կապված անօրինական գործողությունների մեջ եւ չդառնան ընտրական հանցագործությունների մասնակից կամ աջակցող։ Որևէ խոստում կամ հովանավորչություն չի կարող մարդուն ազատել օրենքով նախատեսված պատասխանատվությունից։ Այդ պատճառով մեր կոչն է չվտանգել սեփական ազատությունն ու ապագան կարճաժամկետ շահի կամ կեսխոստումների համար։ Ընդ որում, մենք արդեն իսկ ունենք կալանավորման դեպք, երբ անձը
ընտրակաշառքի դիմաց արտերկրից ժամանել է Հայաստան ընտրություններին մասնակցելու և ընտրությանը մասնակից որևէ ուժին քվեարկելու պայմանով։ Ավելին, տարբեր վարույթների շրջանակներում ձեռք են բերվել ցուցակագրված անձանց վերաբերյալ տվյալներ, ովքեր այս կամ այն պայմանով խոստացել են իրենց քվեն տալ ընտրության կոնկրետ մասնակցի օգտին։ Խոսքս եզրափակելով ուզում եմ գնահատենք և հատուկ շնորհակալություն հայտնենք մեր այն քաղաքացիներին, ովքեր կարևորելով ընտրական հանցագործությունների դեմ պայքարը, իրենց ամենօրյա աջակցությունն են ցուցաբերում մեզ այդ պայքարում, թե արժեքավոր տվյալներ տրամադրելու և թե առհասարակ նախագահական աշխատանքներում ներգրավվածություն ունենալու համար։ Շնորհակալություն։